47000։ Ոչ, ոչ բավականացնի, ազիզ ջան։ Մենք գյուղում ենք ապրում, կոմունալներն ենք մուծում, մեր ուտելիքն ենք առնում, մեր դեղերն ենք առնում, դա բավական չի։ Քիչ է, ժողովուրդը 40000, 36000 թոշակը, այն էլ գցում են բաները, գցում են քարտերի վրա, քարտից պիտի չհանես, որ առևտուր անես, բայց ծնունդին ինչ տանի քո, կնունքին ինչ տանի, թաղմանն ինչ տանի։ Պետք է տնտեսական աճ ունենա, որ թոշակ բարձրանա, որ չկա ոնց կարա բարձրանա։ Ասում են, եկավ ու մի ամիս հետո թոշակ բարձրացրեց, 2-3 ամիս հետո։ Այդ Կարապետյանը վարչապետ դեռ փետրվարին ասեց, որ հոկտեմբերին թոշակները կավելանան։ Երևակայի մոտ մի 5000-ի չափով։ Նիկոլը եկավ իշխանության գլուխ, հոկտեմբերին թոշակները, ասում են, թոշակը Նիկոլն ավելացրեց, այդ թոշակը արդեն կար էլի։ 58000 թոշակ սա։ Որ ասեմ, հերքում է, սուտ կասեմ։ Գումարային ա դր գցել են քարտի վրա, ասում եմ մի հան, որ ավելանա, առևտուր ար, կոնֆետ ալ թոռնիկիդ, երեխեքին հաց ար, բան ար, որ ավելանա։ Ընդհանուր չեն ավելացնում, որ են կոնկրետ ասեն, այսքան ավելացնում են։ Այդ մեր հաշվին ա գնում, առևտրի հաշվին ա գնում։ 10000, էդեց են ասում, որ դա երևի դա գալող տարվանից, այդ 10000-ն էլ նայած ինչ մարդ, ինչքան առևտուր անում։ Կարող քիչ անի 10 չլինի, 5 լինի, 3 լինի։ Խաբում են, դիպ խաբում են։ Ինչքան գնում է գները ավելանում է, մեր թոշակները չի ավելանում դեռևս։ Հիվանդ եմ, կարգ ունեմ, ոնց կարամ համ դեղերս առնեմ, համ ուտելիք առնեմ, ընտանիքս պահեմ։ Կարամ, չեմ կարա։ Դրա համար դժվար է։ Ուրիշ բան չեմ ասում, Աստված մի արասցե։ Մի անգամ ընկնի հիվանդանոց դուրս գա, այդ փողը պրծավ։ Բժիշկը ընդամենը դեղորայք նշանակի ճամփի, ուրիշ բան չէ։ Այդ թոշակը պրծավ այդ մարդու։ Գնաճն էլ գալիս է ով ինչպես ուզում է։ Ապրանքը բերել է, չի փչանում, առնողն էլ կա։ Կթվարկեք մի քանի ապրանքատեսակ, որոնք վերջին շրջանում թանկացել են։ Չեմ կարող ասել։ Այդ հարցը առևտուր անում, ինքը կիմանա։ Ամեն ինչն էլ թանկացել է։ Այ այդ մի բանում ամեն ինչ չի թանկացել, բոլորն էլ հերթականությունով, բոլորն էլ թանկացել է։ Էս էլեմենտը նոր ես գնել եմ 120 դրամ, իսկ էս էլեմենտը 50 դրամ էր։ Ընդամենը այս տարվա շրջանում դարձավ 120 դրամ։ Ի՞նչն է թանկացել։ Ծխախոտը։ Հիմա կասեք թույն ա, մի ծխի։ Ես ծխող եմ։ Ինչ է թանկացել։ Եթե դու դեմ ես ծխախոտի թանկանալուն, կողմ ես ծխախոտի թանկանալուն, ես էլ կողմ եմ հաց թանկանալուն։ Ես շաբաթական 300 գրամ հաց եմ ուտում։ Ինչքան թանկանում է, թանկանա։ Լավ կլինի։ Իհարկե ոչ։ Էլ ի՞նչն է թանկացել։ Երևի կաթնամթերքն է թանկացել։ Ասում է, Ռաֆիկ ջան, իմ անունը Ռաֆիկ ա։ Գնա խանութից առ, չեքդ անպայման վերցրի։ Դու էս չեքը վերցրի։ Միշտ վերցնում եք։ Միշտ ես էս չեքը վերցնում եմ, որովհետև այն խանութի տերը թող պետությանը փող մուծի, որ մեր թոշակները, մեր աշխատանքատեղերը, մեր ժողովուրդը լավ ապրեն։ Բայց ես